Sarkis Macaryan'a, Artur Armin'a, Özbürk Dışavutay'ın Gazmagerbutyan Gome, Armen Zadikyan'a Hask Gazmagerbutyan Gome, Yev Profesör Levon Maraşlyan'a Batmutyan Profesör Glandel Kolejen, Yevyeş Jan Kosakyan Zurut Zavara. Kiç araç lakkan kovastayın Tatar Meknil'e Hoseyink vor Haraçi Gakani mı Şapat Neru Antatskin, protokollere Horortaran Neru Meç Vaveratsvelu Prosesi Yentar գվելու ընթացքին եւ անգի առաջ ինչ կնանել հայությունը որբեսի գասեցվի կամ առնվազն լուրջ փոփոխություններ մտնեն այդ արձանագրություններում մեջ սկսենք պարոն Սարգսիս ծեսնես սկսենք քիչ առաջ ինչպես Սավժանը խոսակցին գնան ես երբ հորիզոն ստուդիոն գուկայի KNX-ը փաթաթի ռադիոն Եվ թղթագիծը, ամերիկացի թղթագիծը KNX-ի Գլենդեյլի մեջ գուզեր իմանալ հայերու գարձիկը այս ստորագրված պրոտոկոլի մասին։ Շատ համես, բարձ հայրենագիցմը, որ անգլերեն լավ չեր գիտեր, երբ իրեն արթուցին, ասա ես լավ անգլերեն չեմ գիտեր, քովի ընկերը թարգմանեց, եւ իր դեսագետը սա էր, որ գկարդեմ բավական հատկանշական է։ Ասա ես ասա ոչ մեկ ուշունիմ այդ ստորագրված պրոտոկոլներով ոչ կանխելու, ոչ այլ հիմա որ ստորագրվեցավ ASCII-ը իրենք ինչ գրեն կամ ինչ կբադայի այդ մասին չեմ գիտեր ասա, բայց մեկ բան գիտեմ ասա, որ ես չեմ ընդունիր թեմեմ այս բանին եւ պիտի հարաճիկային իմ գեցվածքս հասկացողությունս պիտի զարգացնեմ նոր գացություններու հիման վրա պիտի թիմագայեմ այս գացությունը ես կգարձեմ որ ընդհանրապես ամբողջ ժողովուրդը մեր ժողովուրդը մտավորական տասակարգի մինչև ամենահամես տասակարգը հարուստեն մինչև աղքատը նման դիլեմայի առջև է հիմա եւ հավանաբար այս մեկը բավականին խելքի բարգով գեցվածքի ըստ իս այս հավանաբար Էրդողանը քիդացած է նման իրականությանը որ իր գոչի մեջ գսել որ սպիրտ մի խանգարեք Հայաստանի մեր հետ մեր հարաբերությունները արդեն նախքան Հայաստանի իշխանություններու գոմե ամբողջական ընդունումը սպիրկի ուժի կարողության Էրդողանը արդեն մեկ քայլ առաջ ցածկած էր ասելու սպիրկ մի խանգարեք եւ քիչով անտինքն ասենք սավոր նախաքայինը սավ Հայաստանը բեշե մտի գնե սպիրկին իրան ինչն ադինելու Ադի ուրի օդար եգրի ներքին հարցում էր խառնվեցավ ուրիշ պաշաբեդ նախաղ առանք պանչին էր թույստը մեկը չի կա ոբամեն սե որ մի մրիկ մին է ռիպաբկներն կպամը անգարելի է Էրդողանը լուրջ չվանախիտական նորմը ավանտությունը հաղթեց ինքը եւ նախաքաղը ինքը պետք է Էրդողանը մոտեցավ Սարգսյանին որպես երեխա եւ Սարգսյանը Եկե նամակ քրել իրեն, ինչ-որ այդպես չես խոսիր, ոքան ես չեմ եմ սպիկին ռադին, սպիկը իմ ժողովուրդս է, թուն, որպես օդար, իրավունքիս ինձ սալու որումը դիպեք է ենեմ։ Ես ճիշտ աստեղ է։ Ունի, Սարգսյան ունի, այդ ուժը այդպես բարասխան։ Ես ոս մեկ բան ավելցնեմ։ Արդյոք մեկ բան ավելցնեմ։ Ես ուզեմ ժողովրդի գոմե եկած խաղապարներուն արձագանքը հանդիսանալ աստեղ հատկապես աս հարցին վերաբերի երեք հերթե արջի օր էր հերուսադեսությամբ քանի մայլ զրակիրներ գտիդեի որ մեկու մեջ աս խաղապարը եկավ չեմ հիշեր բայց հետևյալն է հերուստա զանգողներեն մեկ բան հերախոս նողներեն մեկը հատես եկավ հետևյալ խաղապարով որ ինչու սպիրկահայությունը Էրդողանին բադասխան չի դար իր ըսածին համար Եվ իմ մեջը զարգացավ այն խաղապարը, որ ինչու մենք սպիրկը իր գազմագերբություններով պատասխանը չկրե Էրդողանին ասելու համար, որ մենք որ ժամանակին ցերգայսության մեջ ցերգայսության ջամփով կրաված հողերու վրա ապրող հայորդիներս, որոնց վրա ամեն տեսակի ջունշում կփանեցնեիք, հետո ցերասպանության ջամփով մեզի դուրս տրիք, դակավին հավագնություն ունիք մեզի ղեկավարելու, երբ մենք արդեն օդար երկիրներու մեջ ենք, օդար երկիրներու քաղաքացիները մեզի գսեք, որ չխառնվինք, պետք է ես կարծեմ մեկ հատ այդպեսի նամակ կրվի, կամ հայ անհատներ առանց ստապարը սկսին Էրդողանին նամակ կրել, որ
تو میروم چونیس اومس فور مر کومر کورزینگ خاط نویس دیما تسک چیشت اس تمایی ورا یس هتاکیر پاس بدم ور چکان زلوس چکان هتاکیر پاس متانکلیم بولورس նախագահ Սերժ Սարգսյանի հետ հանդիպան ժամանակ մաղթան, որ օրից մի օր ցույց կտան այդ տեսագրությունը, երկու ինչ որ հրոշտակ կայաններ էին տեսագրում, հորիզոնի կարծիքով 3 րոպե էին թողել, չէ՞ ընդամենը։ 2 րոպե։ 2 րոպե, հա, ուրեմն 1 րոպեն էլ են կրճատել։ Ինչու՞ հասարակական, ինչու՞ են ժողովրդից ցաքսում, թող դնան ցույց տան, թող դնան ցույց տան, ով ինչ ասես եւ նախագահ ինչ պատասխան։ Երբեք ցույց չեն դարձնի, այո։ Որպեսզի հետո։ Միայն իր բարձրանը գրեսես։ Մտակրության համար, քանի որ մեր թեմային շատ ուղակի առնչվում է, ես իմ խոսքում ընդհանրապես 2 նախադասություն գրեմ իմ ասած խոսքից։ Եվ խոսքը բերանս կիսատ, ասած ձեր 3 րոպեն լրացավ։ Ես միտքս սկսեցի հետևել նախադասության, որ պարոն նախագահ ամբողջ աշխարհը որ պատտեք այս ուղղությամբ, չեք գտնի մի հայ, որը հայ-թուրքական հարաբերություններին դեմ լինի։ Խոսքը հայ-թուրքական հարաբերությունների մասին չի, խոսքը նրա մասին է, թե դու ինչ համահայկական ուժով, ինչ տարողությամբ նստում ես Թուրքիա հետ բանակցելու։ Թիկունքդ որքա՞ն է։ Ամբողջ խոսքը սրանումն է։ Եվ օրինակ վերեցի, որ ժամանակին, երբ որ մեզ Թուրքիայից մեր առաջին ազգընտիրները նարինջուտողներ ասելով արգելեցին ներքին գործերին խառնվելուց, այսօր 18 տարի անց Թուրքիայի վարչապետ Էրդողանը հայտարարեց, որ պետք է մեկուսացնել ձերբազատվել հայկական Սփյուռքից։ Ես ովքեր եւ ինչու են ուզում ձերբազատվել հայկական Սփյուռքից, որն հայկական Սփյուռքի մեղքը։ Միայն անցյալ տարի, միայն այս համայնքից 300 միլիոն դոլարի տրանսֆեր է գնացել Հայաստան։ Ինչ մեղք է գործել Սփյուռքը, որ երկրից վտարվելով գնում։ Հիմա երկու կողմերն այդ ինչ ծայրահեղությունից ծայրահեղություն, Հայաստանի իշխանությունը եւ Էրդողանը 18 տարվա ընթացքում որչապ եւ ինչքան են փորձել Սփյուռքին մեկուսացնել։ Ինչի՞։ Ուրեմն ճիշտ դա ուշացած քայլ է, բայց ճիշտ ժամանակին, ժան, որ Սփյուռքը պետք է նման քայլերով, նման ակցիաներով ցույց տա, որ եթե չէ դուք շահագրգռված մեզ մեկուսացնելու, մեկ ինչ են կարել, դուք եք մեզ վտարել եւ Թուրքիայից եւ Հայաստանի տարբեր վարչակարգերից հայաստանյան հատված էստեղ ապրող։ Հիմա էլ դրսում եք ուզում մեզ մեկուսացնել այդ աշխարհի որ օրենքով։ Այսինքն մենք պիտի հիմա էլ ավելի ինքնասիրության եւ ազգային գիտակցության հղումով եւ ինչ որտեղ ինչու՞ չէ, նաեւ անատական թասիբի հասկա, չէ՞, նարինջուտողները, Սփյուռքի աբիժնիկները երկրից թռած սրանք նախագաների խոսքեր են։ Մեր պատասխանը ես բոլորին պիտի լինի շատ զորավոր, որպեսզի մեր զավակները մեր փոխարեն չհամաչեն։ Ո՞վ է մեկը ախպար կորզած, ես ո՞վ է մեկը։ Մերադի բագասը։ Ախպարով թողնում ենք։ Չէ, կոնկրետ հասկանալ։ Եթե շարունակվի, ցած կբացեն։